Հարգելի մերձավանցիներ, մարտի 30-ին գնալով ընտրատեղամաս ձեր ձայնը տալիս եք Լյուդվիգ Գյուլնազարյանին։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ ենք։ Սենց են քայլում, չէ՞։ Հարգելի բաղրամյանցիներ, մարտի 30-ին քվեարկելով զարգացումը դուք նպաստում եք ձեր համայնքի զարգացմանը։ Եվ ուրեմն, մարտի 30-ին գնալով ընտրատեղամաս ձեր քվեն տալիս եք հանրահավաքի Լյուդվիգ Գյուլնազարյանին։ Լյուդվիգ Գյուլնազարյան համար! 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 Ոնց է։ Շատ լավ, դուք լավ եք։ Խնդրում եմ։ Լավ եք։ Այս երկրի մեջ դյուրություն անեք, մեկը ձեր մեջ կայնած։ Շնորհակալ ենք։ Հենց ձեր поддержка-ն է պետք, ձեր։ Поддержка 100%-անոց է, 100%-անոց։ Շնորհակալ ենք։ Ախպեր ջան, հաշվապահ ես դառնալու։ Անպայման, անպայման։ Դե գործերը Շնորհակալ ենք ձեզանից։ Ցավը տանեմ, շատ շնորհակալ եմ։ Հաջո։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև ախպեր ջան։ Շաղկասիրուն աչքեր ունես։ Դուք ձեր ձայնը տալիս եք Լյուդվիգ Գյուլնազարյանին։ Մեկ! Մեկ! Բարև ձեզ։ Բարի օր ձեզ։ Շատ ուրախ եմ։ Շատ Բարև ցնեցեք։ Բարև աղջիկս։ Շատ ուրախ եմ ձեր համար, մի հատ գանգատ ունեմ։ Լսում եմ։ Ընտրում եմ ՔՊ-ին առանց կասկածելու, առանց ելևէջների, ընտրում եմ ՔՊ-ին։ Մի հատ խնդրանք եւ պահանջ։ Լսում եմ։ Ուրեմն մեր Համակ ուշադրությամբ։ Մեր տունը երբեք սեփականության գրքույկ չի ունեցել։ Պարոն Ավետիսյանը գիտի։ Ահա, հիմա եկել են չափագրել են։ Ինչ տեղ է խնդիրը, որ չեք ունենում։ Խնդիրը դե, խնդիրներ Հա, ունեցել ուղղակի ենք, չեք հա, արել, չէ, հա։ Ամուսինս մահացել է, մենք լիքը խնդիրներ, նրանց հետո տղես Ավետիսյանը գիտի։ Հիմա եկել են չափագրել են։ Նախ առաջինը 70,000 գումար են ուզել մեզանից։ Առաջինը էդ։ Ես չգիտեմ, շատ ա թե քիչ ա, էդ դուք կորոշեք, առաջ 5000 դրամ էր։ Էդ մեկ։ Հաջորդը, հիմա մենք ուզում ենք, որ այդ նախկինում մենք որ այդ տունը առել ենք, փոքր սենց ցանկապատ ա եղել։ Սետկա չի եղել։ Հետո ընթացքում տարիների սետկա ենք քաշել, սետկեն էլ պոպ է։ Ուզում ենք պարիսպ անենք։ Լավ եք Ինձ անում։ կասեք, խնդիրը ո՞րն ա, որ իրենք չասեցին, որ պարիսպը եւ բնակարանը նույն սեփականության գրքույկի մեջ ա մտնում եւ բոլորը իրար հետ նախահաշվի մեջ է։ Խնդրում եմ պատասխան։ Համակ ուշադրությամբ ձեզ լսեցի։ Դե Ուրեմն պատասխանել։ չափագրողների հետ մենք ընդհանրապես կապ չունենք, նրանք անկախ չափագրողներ են։ Չէ, ասեմ, որ Տիկին Մանավազյան ջան, Ջան, դու ես։ Հա։ չափագրողները անկախ կազմակերպություն են։ Ոչինչ։ Մենք համայնքապետարանը մեր գործունեությունը չի ընդհանրապես, շատ եք տվել, քիչ եք տվել, չգիտեմ, որովհետև իրանք իրանց աշխատանքը իրանք են որոշում։ Էդ էլ բան չեմ ասում։ Վճարա, էդ էլ իմաց։ Ինչ է։ Առաջի պետգրանցումը 5000 դրամ է, գիտեմ։ Պարոն մարզպետը, որ ասում է, որ Մեխակյանը դուք եք։ Տեսնեք ինչ հզոր թիմով ենք եկել։ Կարևորը չափագրել Հա, դուք չափագրում կարևոր արել եք, մնացած, հա, խնդիր չկա։ Այնտեղ մնում է փաստաթղթաշրջանառություն։ Գումարի համար բան չեմ ասում, ասել եմ անկեղծորեն արտահայտվել եմ, հիմա մեր խնդիրը էս փողոցի պարիսպը քարով շարելն է։ Խնդիր չկա, մոտեցեք։ 250 հազար դրամ պտի տակ, որ մտցնենք մեջը։ Էդի չափագրողն է ձեզ ասում։ Ես ասեցի տղա ջան, մտցրեք մեջը, ասեց մենք իրավունք չունենք, ասեց դե առաջի անգամ է, երկրորդ անգամ չի։ Եթե չափագրում եք բոլորը, էդ էլ պտի մեջը լինի, ճիշտ չեմ արտահայտվում։ Մի հատ պետք է տենց հստակ Մի հատ կլսեք ինձ, երկուշաբթի օրը ժամը 11-ին կլինեք Փարաքարի համայնքապետարանում, ձեր ամբողջ փաստաթղթերով, ինչ ունեք, վերցրեք, եկեք։ Իրանց մոտ է, տղերքը հիմա բերել են ձեր մոտ, արդեն եկել են։ Եկեք, եկեք, ես բոլորին կհրավիրեմ, ձեր անունով գրված դիմումը կվերցնեմ, ես ընթացք կտամ։ Լավ է։ Բան չասեցի, բան չասեցի։ Բայց Ես էլ բան չասեցի։ Ինքը ինձ ասեց, որ 4 օրվա մեջ Փարաքար կգնա ձեր թղթերը, այդ այն մեկն էլ մի տղա էր, որը արտահայտվեց, որ ես ընդե կլնեմ մայրիկ, ես ձեզ կօգնեմ, ասե ինձ օգնելու բան չունենք։ Մեր խնդիրը պարիսպն է, Ձեզ օգնելու խնդիր չկա։ Ես ձեզ համար ամեն ինչ կանեմ, որպեսզի ձեր թղթերը կարգավորվի։ Ինչպես։ Պարիսպի հարցն է, չէ՞ դուք ընտրված եք։ Մենք քվեաթերթիկում համար առաջինն ենք։ Պարիսպի հարցն էլ չլինի, մենք Շնորհակալ ենք անչափ ձեզ։ Որտեղ մենք ԿՊ ենք։ Շնորհակալ ենք շատ։ Դե շատ լավ է։ Մենք համար առաջինն ենք։ Կխնդրեք գաք, քվեարկեք։ Լավ որ ձեզ։ Ոնց եք։ Լավ ենք, լավ ենք, շատ լավ ենք, շատ ուժեղ։ Ուրախ եմ։ Ուրախ եմ, ուրախ եմ։ Եկել ենք ձեզ խնդրենք, Առանց խնդրելու։ որ գաք քվեարկության։ Ես արդեն մի ամիս առաջ խոսք եմ տվել էլ։ Շնորհակալ եմ ձեզանից։ Լրիվ։ Դուք գիտեք, տեսել եք մեր աշխատելու ձևը, ոճը, հուսով եմ միասին շարունակելու ենք ձեր օգնությամբ։ Ես տեսել եմ ձեր մարդկային վերաբերմունքը ժողովրդի հանդեպ, դա հերիք արդեն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, լավ որ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Ինչպե՞ս եք։ Ինչ եղավ, հարցերը կարգավորվա՞վ։ Չէ, Չէ։ չէ։ Հարևանը մեզի տալիս է միլիոն Բարև ձեզ։ ծխի համար։ Բարև, հազար բարև։ Ո՞ւմ են ընտրել։ Ոչ մեկին էլ չենք ընտրել։ Երբ որ ձեր հարևանը ձեզ տվել է միլիցիա դրամ, հա? Տո լավ էլ անում ես։ Էդը մենք ասում եմ, ասում է, հա, մի բան կանենք, մեզի խաբում են, ուղարկում են։ Հիմա եկել են ընտրություն, եկել են մեզի ընտրել։ Ինչ։ Ո՞վ է ձեզ խաբե ուղարկել։ Սաղն են խաբում։ Ո՞վ, ո՞վ։ Հիմա ջկողություն են դնում ազգի մեջ։ Մենք եզի ենք։ Հա, դե ուրեմն ասեմ, իմ 9-րդ համարը Կշտաև Ֆարզիկն է, իմ ավականին է, իմ ընկերն է։ Հա, Ուրախ ենք, ախ։ ուրախ ենք։ Ու հələ արի Ֆարո ջան, հələ տես ես ջոգողություն եմ դե, նա ինչ ջոգած եզդի տղա կա իմ հետ։ Սաչավատի։ Ուրախ ենք։ Տենում եք որ չեմ դնում։ Այ, այո, մեր առավելությունը կայանում է նրանում, որ ընդհակառակը։ Հա, ջոգողություն դնում ենք, բայց Հա, որպես դնում ենք, լավը։ բալա ջան, Դնում ենք դնում որպես լավը։ Ասում եմ, ինքը մենք երկու հատ անասուն ենք պահում, չենք կարող այդ երկու անասունը պահենք։ Կրճո մրճոմը հանում ենք, վառում ենք, մեզի միլիցիա են տալիս հարևանները։ Իմ մեղքը դրանում ո՞րն է։ Չէ, մեղք որ դու չունես, բալա քու ջան։ հարևան։ Հա։ Չէ, ուրեմն ասեմ, չէ, ինչ խոսք վերաբերում է, որ ասեցիք ջոգողություն են դնում։ Հա։ Այո, ջոգած լավ տղա, եզդի տղա, իմ հետ է, իմ ավականին է, Ուրախ ենք, իմ աղբերն է։ Հա։ Մենք ու ես շատ եզդի ընկերներ ունեմ։ Բան չունեմ ասեմ։ Ու եզդիական համայնքը ոչ մի անգամ առանձին չի եղել, թե սահման պահելուց, ես ինքս զինվորական եմ, սահմանապահ եմ, 16 տարի սահմանին ծառայել եմ։ Ու իմ հետ կթողաք ավարտեմ, կթողաք ավարտեմ։ Չի թողալու, ես ձեզ ասեմ, մենք խնդրում ենք, որ գաք, մենք համար առաջինն ենք։ Լյուդվիգ Գյուլնազարյանը իմ անունը, Համլետ ջան, ներկայացնում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ամսի 30-ին համայնքի ղեկավարի ընտրություններն ա, մեր թիմով համար առաջին են։ Կխնդրեք գաք, ձեր քաղաքացիական պարտքը կատարեք։ Ինչքան ժամանակ է ստեղ եք բնակվում։ Երրորդ տարին է։ Երրորդ տարին է։ Մեր արած գործերը տեսել եք, բայց էլի։ Տեսել ենք։ Էս տուֆա սալիկապատում, ասֆալտապատում։ Ես ինքս էլ զինվորական եմ, եղբայր, 16 տարի ծառայել եմ սահմանին, տարբեր։ Կխնդրեմ գաք, օգնեք, ձեր քվեով աջակցեք, որպեսզի ծառայություն շարունակենք համայնքում։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ուրեմն իրիկունը ձուգ ենք ուտելու, էլի սովածել։ Մերսի շատ, լավ եղեք, լավ օր ձեզ։ Հարգանքներս, ոնց եք։ Եկել եմ ձեզ խնդրեմ, որ ամսի 30-ին գաք ընտրատեղամաս ու քվեարկեք համար առաջինի օգտին։ Շնորհակալ ենք շատ։ Համայնքի ղեկավարն է։ Օրեկան բանը, ինչ է նա։ Primaries։ Հա, Ինքն է։ Ձեզ եմ ընտրել։ Հա, շնորհակալ եմ։ Ընտրում ենք, է։ Հիմա եկել ենք ձեր լավ օջախ, ձեզանից խնդրենք, որ արդեն իսկ համայնքի ղեկավարի ընտրություններն ա, 30։ Ամսի 30-ին մարտի ձեր ընտանիքի անդամներով ձեր քաղաքացիական պարտքը կատարեք եւ ձեր քվեն տաք համար առաջինի օգտին։ Դեն մի անգամ տվել եմ, հիմա Շնորհակալ եմ։ Տեր օրհնի ձեզ, ձեր ընտանիքը։ Շնորհակալ եմ, մայրիկ ջան։ Աշխատանքի թեժ մոմենտին եկել եք, առաջինը բարև ձեզ։ Հարգանքներս։ Մեմից է նորմալ բարև։ Լավ է, լավ է, ախպե ջան, բարև ձեզ։ Ոնց եք։ Աշխատանքային։ Առանց բողոքելու։ Մենք եկել ենք, պարոն նախարարը նա ճանաչում եք։ Մոտավորապես։ Մոտավորապես, ես 30-ին Վահան Գյուլնազարյանը մեր տեխնացուն է, ծանոթ եք, համայնքի գործող ղեկավարը։ Մինչև տեխնացու լինելը ես իր հետ Երկար, շատ երկար ծանոթ ուրիշ ձևի ենք ճանաչում։ Ուրախ եք։ Խնդիր չկա։ Ոչ մի բանի խնդիր էլ չունենք, ախպեր ջան, սենց ասեմ քեզի։ Ես շնորհակալ եմ ձեզանից։ Նե ծուռ բաներ չեմ խոսում, ոչ էլ ուզում եմ ավելորդ բաներ ասեմ։ Մենք շնորհակալ ենք։ Աստված օրհնի քո տունը։ Պետի թեկնածուն է Լյուդվիգ Գյուլնազարյանը։ Քվեաթերթիկ համար 1։ Քվեաթերթիկ համար 1։ Քվեաթերթիկ համար 1։ Քվեաթերթիկ համար 1։ Ընկերդ համար առաջինն է։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի բաղրամյանցիներ։ Ոնց եք։ Լավ, ցավոտ տալ։ Ոնց եք, լավ եք։ Նորմալ, ցավոտ։ Լավ ենք, լավ, շնորհակալ եմ։ Ինչո ինչ մատ խոս մորցեք կամ։ Չէ, մյուս ռեցի։ Եկել ընկերդ ասի, որ համար առաջինն եմ ես, ախպեր ջան։ Ավելի լավ կլինի, չէ։ Թամար ջան, լավ ես, նորմալ ա, սա առողջությունդ լավ ա։ Դե շատ լավ ա, շնորհակալ ենք։ Ավելի թե շնորհավոր ենք, Գնացի, ասա, ախպեր ջան։ Արտուշ ջան, բարև։ Պարաստի, որ եղնեկին մի հատ ցուլ մորթենք, հա։ Եղնեկին ցուլ չէ, խոս, լուր։ Ցուլ չունեմ, ազիզ, խոսի տեղ գիտեմ։ Ընտրիր զարգացումը, ընտրիր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Ալուս ախպեր ջան։ Հա, եկել ենք, ուզում ենք այն չարացավ մեր կիսատ գործերը, ինչ որ համայնքում ունենք, օգնենք իրար, որ անենք, ախպեր Ինչքան որ ջան։ դուք այդքան հոգ եք դնում, ուրեմն հաստատ ստացվել է ախպեր։ Շնորհակալ եմ, Աստված Կարլ ջան։ քո մեռնեմ քեզ։ Ապրես, ապրես ախպեր ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք եկել ենք ձեզ խնդրենք, որպեսզի ամսի 30-ին ձեր ընտանիքով գաք ընտրատեղամաս, կատարեք ձեր քաղաքացիական պարտքը եւ մեր խնդրանքն է քվեարկեք համար 1-ի օգտին։ Անչափ շնորհակալ ենք ձեզանից։ Գոհ եք մեր կատարած աշխատանքներից համայնքում։ Ինչքան ժամանակ է ստեղ եք։ Մի տարի չկա։ Այս ասֆալտապատումը մի քանի ամիս առաջ որ կատարել ենք, տեսել եք դեպի դպրոց մանկապարտեզ տանող ճանապարհը, այս Տուֆա Սալիկապատ ճանապարհը, դրանք սե բոլորը մեր ծրագրերն են, որոնք իրականություն են դառել, ուստի խնդրում ենք գաք, ձեր քվեն տաք, որպեսզի մյուս ծրագրերը, որը որ ունենք, Բաղրամյան վարչական շրջանի համար, Փարաքար խոշորացված համայնքի համար դառնան իրականանալի։ Դուք եք հենց այդ ամեն ինչի որոշողը ու ձեր քվեն, խնդրում ենք գաք ընտրության։ Լավ եղեք։ Ուզում ենք ձեզ տեղեկացնենք, որ մենք քվեաթերթիկում համար առաջինն ենք, գաք եւ ձայնը ձեր տաք մեզ, որպեսզի միասին շենացնենք, միասին կառուցենք մեր համայնքը, մեր վարչական շրջանը, մեր երկիրը, ժողովուրդ ջան։ Կարգությունը չի խանգարել, որ մենք գանք ձեր բնակարան, ձեզ խնդրենք, որպեսզի ամսի 30-ին գաք ընտրատեղամաս ու քվեարկեք մեր օգտին։ Մենք համար առաջինն ենք։ Մեզ հետ ցուցակում են ձեր վարչական շրջանի ղեկավար Արտուրը, Ավետիսյան, Վարդանյան, Արաքսյան։ Շնորհակալ ենք ձեզանից։ Խնդրում ենք գաք, քվեարկեք մեր օգտին, ամսի 30-ին մենք համար մեկն ենք։ Շնորհակալ ենք։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։